Ștefan Babayan, ինչպես հայտնի է այսօր Մայքի ամուսնության խորհուրդը անդրադառնալու է, քննարկելու է Արցախի հարցը, սրա կարևորությունն ու նշանակությունը, եւ եթե չեմ սխալվում, թեև փակ նիստում է տեղի ունենալու, այդուհանդերձ անդրադարձ լինելու է, խնդրեմ սրա նշանակության ու կարևորության մասին։ Գիտեք, դա կարևոր է իսկապես, ասինքն ադրբեջանի այդ պահվածքը այնպիսի բիրտ խախտում է միջազգային իրավունքի, միջազգային մարդասիրական իրավունքի, ընդհանրապես խաղաղության և կայունությանը, որ արդեն հասել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Իհարկե ողջունել է նման որոշումը, հույս ունենք, որ այն կլինի հասցեական, որ աշխարհակաղակական այսպես քննարկումների, գետերությունների միջև արկա տարաձայնությունների հարթակի չի վիրացվի և ադրբեջանի նկատմամբ որոշումներ կկայացվեն։ Փակ և բաց նիստերի տարբերությունը կխնդրեմ մի փոքր, ովքեր ծանոթ չեն, անդրադառնանք, ինչ ասել է փակ նիստ, ինչ ասել է բաց նիստ և տարբերությունը։ Դա իրենց կարգերի համաձայն է, ըստ երևույթի կան հարցեր, որոնք չպետք է հրապարականացվեն։ Դա ավելի լավ, որևէ ստեղ վտանգ բան չկա, ընդհակառակը սա ցույց է տալիս կարևորությունը այդ հարցի։ Բանբավայն, ինչպես հասանք նրան, այսինքն ակցիաներն էին, կառավարության աշխատանքներ, կառավարությունների Հայաստանի և Արցախի, ինչը հնարավորություն տվեց հասնելու ի վերջո։ Գիտեք, տարբեր քայլեր կա, տարբեր երևույթներ և տարբեր հոսանքներ են փորձում այս պայդրությամբ իրավիճակը կարգավորել։ Իհարկե այսպիսի ակցիաները նույնպես կարևոր են, անկախ ամեն ինչից, ամեն մարդ պետք է իր կարողացածը կատարի։ Մեծ աշխատանք է տանում ռուս խաղապարակելությունը, մեծ աշխատանք են տանում այլ երկրներ, լավ է, որ անվտանգության խորհուրդում է, հայությունն է ոտքի կանաց, Մայր Հայաստան, Արցախ, Սփյուռք միասին այսպես փորձում են ձեռնարկել հնարավորը։ Տեսնենք, պետք է շարունակենք այս ուղղությամբ նույն եռանդով մեր աշխատանքները։ Պարոն, կարելի է ակնկալել, որ այս նիստից հետո մենք կունենանք որոշակի հայկական կողմի պահանջների ապահովում կամ գոնե ակնկալիքների ապահովում, խոսքը ներկայացուցչության մասին է Արցախում, խոսքը միջազգային մանդատի տրամադրումն է խաղապահներին կամ ինչ-որ նոր ուժերի տեղակայում, ինչ ենք ակնկալում։ Տեսեք, խնդիրը այն է, որ այս պայդրությամբ ամենակարևորը ապաշրջափակումն է։ Մենք մեր կարծիքը ունենք, մենք առաջարկել ենք, որպեսզի ուրեմն անվերապահորեն դադարեցվի Ադրբեջանի այս ագրեսիան։ Եվ ես չեմ ուզում սա դիտարկեմ որպես հայկական կողմի հաղթանակ Ադրբեջանի, չէ, պարտություն, ոչ, սա ուղղակի բոլոր այդ կետերի վերականգնումն է 20 թվականի պայմանագրի։ Այդ տեսակետից պետք է դիտարկենք։ Գիտեք, սա մենք այն վիճակում չենք, որ մեզ թույլ տանք ինչ-որ PR-ներ և այլն որակավորումներ, որոնք էլ ավելի կարող են բարդացնել։ Դրա համար ես, երբ որ դուք ասում եք հայամետ, դա հայամետ կամ Ադրբեջանի դեմ չէ, դա պարզապես օրենքի տարից է բխում։ Այսա պետք է մենք անենք։ Բանբաբան, ինչ տեղեկություններ ունեք Արցախից, ինչ իրավիճակ է, արդեն 7-րդ օրն է, չէ՞, կարծես թե շրջափակված են մարդիկ, ինչի անհրաժեշտություն կա։ Դիմադրում են, պաշարված են, իսկ պաշարված լինելը դուք գիտեք ինչ յուրահատկություններ ունի։ Էսա հիմա իրավիճակը, որևէ փոփոխություն չկա։ Մարդիկ դիմադրում են, դժվարությունները բազմաթիվ են, բայց կանգնած ենք։ Եթե կարելի նաև անդրադառնանք մարդու իրավունքների Եվրոպական դատարանի անդրադարձին, դա դեռ իհարկե վերջնական որոշում չէր ապաշրջափակման վերաբերյալ, բայց կարելի է արդյոք ակնկալել, որ մինչև երկու շաբթի գոնե կունենանք բաց միջանցք։ Մի այդ որոշումը մենք նույնպես կարևորում ենք, լավ է, որ անդրադառնում են դրան, ճիշտ է պետք է հասկանալ, ով է Ադրբեջանը նաև, բայց նման վճիռները շատ կարևոր են, անկախ ամեն ինչից, և պետք է միջազգային անդրություն իսկապես պասիվություն ցուցաբերի կամ ավելի վատ անտարբերություն, բայց վճիռներից հետո պետք է անցնեն կամ այսպես հայտարություններից պետք է անցնեն նաև գործի։
Դրա համար պետք է բոլորս միասին աշխատենք, նորմալ ձևով, իմաստուն ձևով, չի փորձենք որևէ մեկին մեղադրենք, այս անենք, այն անենք, պետք է լինենք իմաստուն իսկապես։ Բայց ճիշտ հասկացա, որ դուք առանձնապես չեք ակնկալում, որ այդ որոշման կամ այդ անդրադարձի արդյունքում այդուհանդերձ կբացվի։ Ճանապարհը կբացվի տարբեր աշխատանքների արդյունքում։ Ամեն մի կաթիլ շատ կարևոր է։